Այս սպիտակ շորով աղջկա ու տխուր աչքերով կենգուրուի գրկախառնությունը երբևէ եղած ամենաաղետալի հրդեհի մասին պատմող խորհրդանշական կադրերից է։ Ավստրալիայի էնդեմիկ բնակիչների գոյությունը վտանգված է, կրակը չի նահանջում ու արդեն սպանել է ավելի քան 1 միլիարդ 25 միլիոն կենդանի, թիվը աճում է ամեն վայրկյան։ Կենդանիների կյանքի բնական միջավայրը այնքան է ձևափոխվել, որ վերականգնման համար տասնամյակներ պետք կլինեն։ Ես հիմա մոտ 3000 ծառ ունեմ։ Այս ամբողջ տարածքում դա է պահպանվել։ Պիտի փորձեմ կենդանիներիս հետ բերել, բայց ինչպես ենք մենք կրկին վստահ զգալու մեզ այստեղ, երբ նորից կկարողանանք մեզ անվտանգ զգալ։ How will I ever feel truly safe again? Տիկին Ջեսի նման ավստրալացի մյուս ֆերմերներն էլ տեսածից ուշքի գալ չեն կարողանում, չգիտեն, մնան թե լքեն ֆերմաները։ The fire just came in really, really quick. Հրդեհը շատ արագ էր տարածվում, կրակը հենց այստեղ էր, հետո մի պահ հեռացավ, բայց պտտվեց ու հետ եկավ էլի։ Ես կարողացա փրկել իմ բոլոր անասուններին, որովհետև բախտս բերեց, բակ ունեմ ու նրանք չփախան, մնացին բակում, ես էլ ջուր էի պահել նրանց վրա։ 1.5 միլիարդի կողքին ոչ մի բան է, բայց Ավստրալիայում փրկության պատմություններ էլ կան։ Այս դպրոցի նախասրահում կրակից պրծած ավելի քան 100 կոալա է պատսպարվել, 150 կամավոր բուժում ու կերակրում են կոալաներին, երբեմն ստիպված են լինում մահաբեր ներարկումներ անել։ Ավստրալիայի բանակի զինվորականներն էլ արդեն ոչ միայն հրշեջների, այլ հաճախ նաև բժիշկների գործ են անում։ Կենգուրու կղզու բնակիչներից մի քանիսին այս զինվորականներն են փրկել։ Հիմա բոլորը միասին սպասում են, թե երբ է ի վերջո նահանջելու մահաբեր կրակը։ Լարա Արաքելյան, Հայլուր։